Տեսանյութը մեզ ուղարկած քաղաքացին ազանգում է Ախուրյան խոշորացված համայնքի ջաջուր բնակավայրի անտառներում, ըստ իրեն ապօրինի ծառահատման մասին. Ծառահատում կատարվել է, բայց դա ապօրինի չի եղել, նշում են Հայ անտառ պետական ոչ առևտրային կազմակերպության Գյումրու ներկայացուցիչները։ Եվ այդ ներկայացնողը անպայման պետք է գար, սկզբից պատճառները իմանար, իրականություն ինչ է եղել, հետո նոր տարածեր տեղեկատվությունը։ Կտրվել են 60-ից ավելի ծառեր և ևս մի քանիսը պատրաստվում են կտրել։ Կարմիրով համարակալված ծառերը դրանց մասին են խոսում։ Ոստիկանությունը ահազանգից հետո հետաքրքրվել է ծառահատման մասին, ինչից հետո ծանոթացել է թույլտվության համապատասխան փաստաթղթերին։ Որը շինափայտ ենք վաճառել, որը վառելափայտ։ Կանոնները կատարվել, այսինքն է մնացելու դրամադրենք ժողովրդին։ Սա ոչ թե անտառի վնասում է, այլ հակառակը։ Դրանով հնարավոր կլինի զերծ մնալ հրդեհներից, քանի որ հոսանքալարերը շատ մոտ են եղել, նշում են պատասխանատուները։ Մենք մեր վերադասից ստացել ենք հրահանգ, որոշում, որ 110,000 վոլտի էլեկտրագանության տակը, գծի տակը պետք է մաքրենք անտառը։ Եկել ենք նախապես համարակալած է անտառանյութը, այդ բոլոր ծառերը, որոնք խանգարում են 110,000 վոլտի, կտրել ենք, իրականացրել ենք մեր աշխատանքը։ Հայաստանի էլեկտրական ցանցերի եւ Հայ անտառ ՊՕԱԿ-ի պայմանագրի հիման վրա ծառները կդրվել է անվտանգության նկատառումներից ելնելով մոտ 61 հատ։ Այնպես որ այստեղ ապօրինի ծառայության մասին խոսք լինել չի կարող։ Պատասխանատուների խոսքով անտառը վնասներ չի կրել, հակառակը վերջին տարիներին բնական աճ է գրանցվել։ Այս անտառը 517 հեկտար է, արդեն 14 տարի է այն իր պատասխանատվության տակ է և բնական աճը ակնհայտորեն նկատելի է, նշում է Ջաջուրի անտառ պետության անտառապետ Սամվել Մինասյանը։ Այս անտառները ընդհանրապես բնական չեն եղել, ես այս փոքր ժամանակվանից աշխատել եմ այս անտառներում, դպրոցական արձակուրդներին աշխատել ենք, տնգովի անտառներ են, բնական չեն, բայց հիմա բնական աճ է մեր մոտ տեղի ունեցել, այսինքն բնական աճն է, այսպես է, որտեղ որ նպաստավոր պայման է, ինքը արդեն աճ է տվել, շատ օգուտ է, մոտավորապես 2-3 հեկտարի, մենակ էս տարածքը, երրորդ պահաբաժինը 2 հեկտարից ավել բնական աճ ունեմ։ Ընդհանուր առմամբ Շիրակի մարզում անցած տարի տնկվել է 10 հեկտար ծառ, Ախուրյան խոշորացված համայնքի բասեն բնակավայրում 3, կապսում 7 հեկտար, այս տարվա բյուջեով ևս նոր անտառապատումներ են սպասվում մարզում։ 2022 թվականի պետբյուջեով նախատեսվում է 7.5 հեկտար նոր անտառների տնգում, 2.5 հեկտար Շիրակի մարզի Ախշոց խոշորացված համայնքի կախբյուր բնակավայրում, 5 հեկտար Ախուրյան խոշորացված համայնքի բասեն բնակավայրում, մոտ 22-23,000 ծառեր պատրաստվում տնգել, մոտ 21,000 ծառել նախորդ տարիների անդարմշակույթների տնգման լրացման աշխատանքներ պետք է կատարեն։ Բնության հանդեպ սրտացավ ու հետևողական վերաբերմունքը իրենց կողմից կշարունակվի, վստահեցնում են պատասխանատուները, իրենց խոսքով անտառների կարևորությունը Շիրակի մարզում իրենք քաջ գիտակցում են, որի ապացույցը նաև ունեցած բնական աճն է, ինչը իրենց հետևողականության արդյունքն է։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, այսօր։